Խաղացյուն հաստաժողովուրդ։ Խաղացյուն։ Այսօր էլ մի քանի հարցեր ունենք պատասխանելու, հարցերի պատասխանենք։ Պատասխանենք։ Աստված օրհնի բոլորին։ Պատասխանենք։ Մեզ հարց է ուղել Մարինա Տեր Հովանիսյան։ Բամի գողացիր հին ուխտ չի, մոսեսական օրենքը կամ տասանորդը, խնդրում եմ գրեք ինձ Աստվածաշնչյան համարը, որտեղ է գրված այդ մասին, որ պնդում եք, ոչ մեկ չի կարող Աստծո օրենքը պահի։ Հարց։ Մի քանի հարց, հա, ոնց որ։ Բա մի գողացիր է կամ տասանորդը, հա, հին ուխտ չի, մոսեսական օրենքը կամ տասանորդը։ Մարինա Տեր Հովանեսյան, սիրելի քույրիկ, նայեք այդ YouTube-յան էջում տասանորդի մասին խոսացել եմ ես, և մի գողացիրը օրենք է, հին ուխտում է գրված, ես միշտ ասել եմ այդ, ես խնդրում եմ ընդհանուր նայեք էլի իմ այդ YouTube-յան էջի քարոզները, ուսուցումները, որպիսի ասենք սենց հարցեր չարացանան ձեր մոտ, որտեղ ես այդ ամենի մասի խոսացել եմ։ Հին նոր ուխտ կա, գոյություն ունի, բայց հին նոր ուխտը անշարժ է, մեր ներսում է կատարվում, այսինքը հին ուխտը չի անցել, Աստված երեք, այսօր և հավիտյան նույնն է, հին ուխտի մեջ, երբ որ Աստված պատվիրանա տվե, մի գողացի, կամ պատվիրանա տվե սպանա ամաղեկին, չի վերացե հետի, մենք պետք է սպանենք ամաղեկին, նոր ուխտի մեջ մենք մեր ներսում ամաղեկին սպանում ենք, մեղքին, չարությանը սպանում ենք մենք մեր ներսում, հին ուխտը մեր նոր հավատքն է, նոր հավատքի գալն է, մարմնավոր հասկանալն է, հինա դա մեր մեջ, ոչ թե մենք պատկերացնենք հին ուխտը 2000 տարի առաջինն էր, 2000 տարի հետո նոր եղա, ոչ, սիրելի քույրիկ Զևեղբայր, սա կատարվում է մեր մեջ, սիրելի Անահիտ քույրիկ, Մարինա քույրիկ, մեր մեջ է կատարվում, իմ համար Աստվածաշունչը հինա այնքան ժամանակ, հին ուխտը այնքան ժամանակ, քանի դեռ ես Քրիստոսի մեջ չեմ, քանի դեռ ես հասկանում եմ հին գրով, օրենքով, ես Քրիստոսի մեջ չեմ, բայց երբ որ գիրը դառնում է իմ համար հոգի, օրենքը դառնում է իմ համար հոգի, շնորք, այն ժամանակ ես Քրիստոսի մեջ եմ, այսինքն նոր ուխտ է իմ մեջ ելնում, սա է ամբողջ տարբերությունը, թե չէ Աստված նույնն է երեք այսօր հավիտյան, Աստված անցյալում խոսում էր մարդկանց հետ, իմ նորը հավատ ժամանակ Աստված իմ հետ խոսում էր, բայց ես չէի հասկանում իրա, ես գրով էի հասկանում, ո՜, սես պետք ալնի, նես պետք ալնի, ու աշխատում էի, բայց ոչի բան չէր ելնում, ֆիզիկական ոչի բան Աստծո ասածից չէր կատարվում, դուք մեռել պետք է կենթանացնեք, դուք պետք է դևեր բժշկեք, դևեր հանեք, Հիսուսն ասեց, եթե հավատաք ինձի, կանեք ես ամենը, ես հավատում եմ, բայց չեմ անում, ոչի բան չի կատարվում իմ մեջ, ես ուրեմ հին ուխտի մեջ եմ, ես գրի տակ եմ դեռ, բայց երբ որ հասկացա Հիսուսին, որ ինքը հոգի է իմ մեջ, ես մեռել եմ կենթանացնեմ, դևել եմ հանեմ, այսինքն մեռած մարդկանց, մեղքի մեջ մեռած, անհավատ մարդկանց, ես քարոզում եմ, նրանք հարություն են առնում, ես մեռել հարությանեցի, սա է Աստվածաշնչյան հին ու նոր հասկացողությունը, Մարինե քույրիկ, Մելան, մոսեսական օրենքը կամ տասանորդը, հա, ասացինք այդ մասին, պարտադիրա, հա, կատարել է Աստծո օրենքը, դուք պնդում եք, որ ոչ մեկ չի կարող Աստծո օրենքը պահի, դե Աստվածաշնչյան մի քանի տեղեր ես կարդամ իմի, որ ոչ մեկ օրենքը չի կարող պահի կատարի, Պողոս Առաքյալն ասեց, եթե մեկը ինը պատվիրանը պահի, մեկը չպահի, տասից ինը պահի, մի հատը չպահի, ինքը պարտական էլ օրենքի, ուրեմն չի կատարել, Հակոբոսի մեջ շատ պարզ ասեմ, կեղծավորներ, որ դուք չեք գողանը, բայց սուտ եք ասեմ, ինչ տարբերություն, ավիրում եք մեկը օրենքը, մեկը չեք կարող կատարեք, և այսօր մարմինը չի կարող կատարի Աստծո օրենքը, չի կարող պահի Աստծո օրենքը բոլորը, հոգին է պահում, Հիսուսն է պահում մեր մեջ, բայց դրսևանց մենք չենք կարող պահել, տասանորդը մի գողացիրը, որ ասեցիք հին ուխտի մեջ չի, տասանորդն էլ, խնդրում եմ նայեք YouTube-յան էջով, էլի տասանորդի մասին ես խոսացել եմ, մի քանի իրար հետևից տենց համարներ, տասանորդի մասին շատ պարզ եմ խոսացել, որ հոգևոր է ու մեր մեջ այդ տասանորդը, դրսևանց տասանորդ չկա, հասկանում ես, ներսևանց էլ չկա տասանորդ,
Տասանորդը հոգևոր խորհրդով եմ ես հասկանում ու իմ հոգիով եմ կատարում տասանորդը։ Կարծացեք ես որպեսի ժամանակը շահենք, հա, այդքան շատ չանդադառնամ, շատ խորը ծավալուն թեմա է տասանորդի թեման, հին եւ նոր ուխտի թեման։ Շատ ծավալուն թեմա է, նորից եմ կրկնում, սա Աստվածաշունչն է դա։ Կարդացեք, դուք ինչքան շատ լսեք, այսինքն լսեք, Աստվածաշունչը կարդացեք լավ ու լսեք այդ YouTube-յան էջի քարոզները։ Այս ժամանակ դուք ինքներդ կհամոզվեք։ Դուք չեք կարող թերթի առաջի մի տողը կարդակու սկսեք քննադատել։ Հələ կարդացեք շարունակությունը, մինչև վերջ կարդացեք, այս ժամանակ ընդհանուր եզրակացության կգաք, արդեն ընդհանուր կհասկանաք ու ձեր հարցը շատ կոնկրետ կլինի, ձեր հարցը շատ ուղղ ճիշտ կլինի։ Մի հարցել ունենք։ Նույն հույդիկն է դու այդ հարցը։ Որտեղ է գրված «Մարմինը մեռնում է, հոգին Հավիթյան է ապրում»։ Դա գրված է ժողովող 12-րդ գլխում։ Ժողովող 12-րդ գլուխ, եկեք ամենս միասին կբացենք։ 7-րդ խոսքից։ Եվ հողը ետ չի դարձել երկրին, ինչպես որ էր։ Մենք հող ենք, գիտենք, մենք բոլորս էլ Ադամ ենք, հողը ենք սարքած։ Ստեղ այն սկզբից արեք 6-ից կարդա, որ մի քիչ պարզլինի կոնտեքստը, քանի որ չի կտրվել արծաթի թելը, չի կոտրվել ոսկի բաժակը, եւ չի փշրվել սափորը աղբյուրի մոտ, եւ չի կոտրել անիվը ջրհորի վրա։ Սա խոսում է մեր ծերության մասին, սիրելի քորեր եւ եղբայրներ, որ քանի դեռ մենք հլը մեր ուժը մեր տեղն է, դեռ չի կոտրվել, չեն կոտրվել ջրհորի խոսքի մոտ, չենք մեր հիշողությունը չի կորել, մենք չենք հերվացել եւ այլ եւ այլ, քանի դեռ դա այդքանը չի եղել, եւ հողը քո մարմինը չի դարձել դեպի հողին, մարմինը դառնում է դեպի հողին, մարմինը մահանում է երկրի վրա, վերջանում է մարմինի, որտեն են ուտում, սենց ասած մեր հա մարդկանց ժողովրդական լեզով ասած, և ինչպես որ էր, և հոգին ետ չի դարձել ասու մոտ, որ Աստված տվել է, քանի դեռ չես մահացել ու հոգի չի գնացել ասու մոտ, ու պատվերներա տալիս արա այն արա ժողովի շարունակությունը։ Հիմի ստեղից մենք հասկանում ենք, սիրելի քույրիկ, որ մարմինը մահանում է, հոգին ասու մոտ է գնում։ Դուք ասել էիք որտեղ է գրված, ես պենակ այդ գրվածքի տեղն եմ ասում, այլ ուրիշ տեղ շատ տեղեր կա, շատ տեղեր կա, որ մարմինը մեղանչական է, մարմնի մեջ բարի բան չկա եւ այլ եւ այլ, մարմինը ժամանակավոր է այս երկիրը, իսկ հոգին հավիտենական է։ Այս ամենի մասին չեմ ուզում երկար խոսալ, որպեսզի հասնենք մեկ հարցի պատասխանենք։ Եվս մեկ հարց, Ալինա Կ. Ալինա Կ. Ուզում եք ասել, երկրի վրա ոչ մի բան չի կատարվելու, ինչ կատարվի մարդու մեջ է կատարվում։ Երկրի վրա ոչ մի բան չի կատարվելու, ձեր հարցը, սիրելի Ալինա Կ, Ալինա Քույրիկ, երևի ազգանում նա կը, չգիտեմ, վերջը սենց է բանալը, երկրի վրա կատարվում է այն, ինչ որ պետք է կատարվի, լինում է այն, ինչ որ լինելու է, ոչ մի փոփոխություն կամ դարձված չկա։ Նորի ժողովողի մեջ կարդացեք, ազգեր են գալի, ազգեր են գնում, բայց երկիրը Հավիթյան կանգնած մնում է, երկրի վրա պատերազմներ են ելնում, խաղաղություն ալնում, հաղթանակ ու պարտություն ալնում, երկրի վրա անձրև, արև, գարուն, հունցք, ցանել, հունցք, ծննդոցի մեջ Աստված ասում, քանի երկիրը կա, այդքան այդ բոլորը կատարվում է, ուզենք թե չուզենք, բայց այն գողացիրը երկրի վրա չի կատարվում, իմ մեջ է կատարվում, այն սպանիրը երկրի վրա չի կատարվում, իմ մեջ է կատարվում։ Հիսուսն ասեց, ձեր ներսը որ մաքրեք, ձեր դուրսը կփայլի, եթե ձեր ներսը կեղտոտ է, կա վրեժխնդրություն, սպանությունն էլ կա, կատարվի սպանությունը։ Իսկ եթե երկրի վրա է կատարվում, դա ինչի համար է այն մյուսը սպանում, այն մյուսը չի սպանում։ Ուրեմն այդ մյուսի մեջ կա, սպանել է, այն մյուսի մեջ չկա, ինչանշանակը, որ մեջն է մարդու կատարվում, ոչ թե դուրսը, երկիրը կապ չունի, երկիրը մի գունդ է, հողագունդ է, մեր բնակավայրն է, այս տան մեջ մենք որ ապրում ենք, այս տունը մեղավոր չի, որ մենք գող ենք, կամ այս տունը մեղավոր չի, որ մենք ողորմած ենք, չի ուրախանա, որ մենք ողորմած ենք,
Ես տունը չի տխրեմ, որ մենք հիվանդ ենք, չի ուրախանում, որ մենք առողջ ենք, հասկանում եք, երկակումն են ես տանպես, մի բնակավայր է մեզի, որ պտտվում է, մենք ուղակի ապրում ենք, մենք ենք ասու պատկերով ստեղծված և այս ամենը մեր մեջ է կատարվում, այս ամենը մեր մեջ է կատարվում, սիրելի քույրիկ. Ալինա քույրիկը ոչ թե հարց, ինձ թվում ասա հանդիմանական խոսքեր է մեզի. Հա, բայց ինչ ես կարդում, որտեղ։ Հեսա կարդում եմ հերթով, դուք ամբողջությամբ Աստվածաշունչը սխալ եք մեկնաբանում, ինքնագովազդով մի զբաղվեք ավելի լավ է, կլնեն տկար հավատացյալներ, որ կլնասվեն։ Ախր, ես ինչն եմ ինձի գովազդում, իմ Սարոշկին եմ գովազդում, թե իմ, չգիտես ինչն եմ գովազդում, ես Քրիստոս եմ քարոզում, ես խոսում եմ այն, ինչ որ լսում եմ, ինչ որ Աստված տալիս է ինձի, ինչ որ Սուրբ Հոգին խոսում է իմ միջից, ես հետ եմ ասում, սիրելի քույրիկ, ինչ գովազդի բան կա, ես երբևիցե ասել եմ, որ արեք ինձնից Աստվածաշունչ գնեք, ես լավն եմ, ինձի փող տվեք, ասանորդ տվեք, կամ ինչ գովազդի մասին է խոսքը, դուք ճիշտ եք ասում, ինչ որտեղ, բայց Մարինա քույրիկ, ես ձեզանից նորից եմ տեղում, Ալինա քույրիկ, ես չեմ, ոչ նեղանում եմ, ոչ էլ, ոնց ասաց, ուղղակի ասում եմ, դուք էլ մի նեղացեք ու մի վիրավորվեք, դուք զգուշ մնացեք այն խոսքերից, որ Հիսուսն ասեց, սրանց արեցիք ինձի արիք, դուք իմացեք լավ, ես Հիսուսի աննով եմ խոսում, եթե ինձի արիր, ինձի ասիր այդ բարերը, Հիսուսին ես ասեմ, որտեղ ես ուրիշ բան ինձանից չեմ անում, ինչ լսում են եմ խոսում, հասկանում եք, չէ միտքս, զգուշավոր եղեք ձեր բարերի մեջ, որովհետև պատասխան եք տալու դրա համար, ինչի համար պատասխան տաք, ինչի համար, ես անցած հաղորդման ժամանակ նորից ես կրկնեցի ես խոսքերը, որ մարդկանց դատը, բամբասանքը, անեծքը, չարախոսությունը, օրդություն է բերը, եթե ես գողանամ ու դուք ինձի ասեք, կամ ես կեղծավոր եմ, պատգամավորի թեկնածություն եմ դրել, գովազդով զբաղվեմ, այս ժամանակ ասեք, այս մարդասպանը տես գովազդով զբաղվեմ, բայց դուք ինչ եք տեսնում իմ համար, որ ասում եք գովազդով մի զբաղվի, կամ որ շամպուն չենք ծախում, մոլորեսնում ես, դուք Աստվածաշունչը ասենք լավ չգիտեք, բայց ասում ես սխալ եք հասկանում, եթե սխալ եմ հասկանում ամբողջ Աստվածաշունչը, խնդրում եմ, զանգեք, իմ դանիները կա, զանգեք, ասեք, սովորասեք, ես ոչ թե պարտավոր ասեմ, այլ ես պատրաստ եմ, խոնարվելու ձեր առաջ ասեմ ճիշտ է, կներես, ես սխալ էի հասկացել, այժմ էլ տես չեմ, սրանց հետո էլ տես չեմ վարվի, ասեք, ինչի չեք ասում, սա հերվից չարախոսություն է, հետևից խոսալու պես է, ես նորից եմ կրկնում, ես խոսքերս վիրավորանքից չի բխում, դրդված չի խոսում, ձեր փրկության, ձեր հավիտենական կյանքը պահպանելու ձեր խաղաղության, ձեր օրդությունների համար եմ ասում ես այսքանը, ուզում եք, ինչքան ուզում եք ասեք, մեկա ինձի ոչ մի բան չի վնասի ձեր խոսքերից, հակառակը նորից եմ ասում, օրդություն կպատճառի, բայց ձեր համար մեծ վնաս կլինի, խնդրում եմ, աղաչում եմ ձեզի, մի արեք դա, իմացեք Հիսուսին եք անում, նորից եմ կրկնեմ, եթե ես կասեմ արեք ուրիշ Աստված պաշտենք, եթե ես կասեմ եթանք մարդ սպանենք, եթանք գողություն անենք, այդ ժամանակ դու կարակի, չնայած այդ ժամանակ էլ չեք կարա ասեք, իսկական քրիստոնյան այդ ժամանակ էլ չի ասում, հակառակ աղոտ կանեմ, բայց ես ասում եմ, այդ ժամանակ նոր գոնե ասեք, բայց որ ես ասեմ մի սպանեք, հայտություններն եմ խոսում Աստվածաշնչյան, ձեր ներսում, ձեր հոգու մեջ, դուք ինքները, իրանք ինքները զգում են, մելան, ես չեմ հավատում, որ իրան մեջ Աստված չխոսա, ինչ-որ մի բաշ չանի, ինչ-որ մի խշմտան չառաջանա իրան մեջ, գոնե հենց դրան թողել են ձեզ ապացուց, որ դա ասուց է, ասու խոսքերն է սա, լավ, լավ, Տերը թողորդի ձեզ, ես աղոթում եմ ձեր համար, աղոթում եմ բոլորի համար, որովհետև սիրելի քույրիկ, ես էլ եմ սկզբի ժամանակներով, նորահավատ ժամանակ ձեր պես եղել, ես էլ եմ ասել, սխալ է ինի մոլորված այն ինենց է, ոչինչ, ես աղոթում եմ ձեր համար, դուք կաճեք հոգևոր հասակի մեջ, կբարձրանաք, ու արդեն դուք սկսեք աղոթել ամեկի համար, դուք սկսեք սովորեցնել, դուք այն մեղավորին ցեխի մեջ ընկածին, ձեռք կմեկնեք կանեք, ոչ թե քացով կտաս կասես մեղավորես մնալ դրա մեջ, Պողոս առաքյալը երբ որ մարմնավոր էր, ասում հալածում էի Աստծո եկեղեցին, բայց երբ որ տեսավ Քրիստոսին, էլ չհալածեց, քարկոծվեց, անարգվեց, տանջվեց ինքը Քրիստոսի անունի համար, մոլորված էին ասում իրան, օտար վարդապետություն բերող էին ասում, ինչ ասես ասում էին իրան, դա ինքը սիրով էր տանում, ինչի համար, որտեղ հանդիպել էր Քրիստոսին,
Ինչի համար, որտեղ Քրիստոսը իր մեջ են ու պաշտում էր ինքը իսկական Քրիստոսին։ Դրա համար ասում եմ ձեզ բոլորիդ, ոչինչ, աղոտ կարեք, կգա ժամանակ, կամաց կամաց, այդ ժամանակը արդեն հասել է ձեր վրա, եթե հավատաք ես խոսքերին, մոտեցած է ձեզի, եթե հավատաք ես խոսքերին։ Տերը օրհնի ձեզ։ Աստված օրհնի, այսքանով ավարտեք։ Ավարտեք։ Աստված շատ օրհնի բոլորին։ Մնաք Աստծո խաղաղության մեջ։ Ամեն, Աստված ձեր հետ։ Ամեն։